Եւ շարունակում էին իր ներքին ինքնուրույնությունը եւ շարունակում էին զարգացում ապրել արհեստներն ու տնտեսությունը։ Ինչպես երևում է հնագիտական հարուստ նյութերից, Էրեբունին, Ուրարտուի հյուսիսային հենակետը, չմատնվեց կործանման, այլ շարունակեց գոյատևել հաջորդ ժամանակներում, հայոց Երվանդունի թագավորների օրոք։ Այս ժամանակներից են պահպանվել կրակի տաճարն ու մի քանի այլ կառույցներ, որոնք արդեն Աքեմենյան շրջանին են պատկանում։ Սակայն, եթե Վանի թագավորության շրջանում Էրեբունին պետության հյուսիսային հենակետն էր,